Ես ռասիստ չեմ, պարզապես օգտագործում եմ ցեղասպանություն բառը, որն իրականություն է։ 2006 թվականի աշնանը Երևան կատարած իր վերջին այցի ընթացքում մեզ այդ զրույցում ասաց Ակոստարտի գլխավոր խմբագիր Հրանտ Դինքը։ Ամիսներ հետո 2007 թվականի հունվարի 19-ին Դինքը սպանվեց Ակոսի Գրասենյակի դիմաց՝ թուրքան չափահաս ազգայնականի ձեռքով։ Թուրքիայի իշխանությունները Դինքին մեղադրում էին Թուրքիան անարգելու մեջ, իսկ նա պարզապես իրականություն էր ներկայացնում։ Դինքի նկատմամբ կրքերը բորբոքվել էին այն բանից հետո, երբ հայ համայնքում նա հայտարարել էր, որ աշխարհի բոլոր հայերը ոսում են 1915 թվականի ցեղասպանության մասին, իսկ Թուրքիայի հայերը նույնիսկ չեն համարձակվում ապրիլի 24-ին որևէ կերպ հարգել իրենց զոհված նախնիների հիշատակը։ Իր տեսակետը նա թուրք իշխանություններին և հասարակությանը ներկայացնում էր հենց նրանց լեզվով։ Ակոսը միակ թուրքալեզու հայկական պարբերականն է։ Նա զգում էր իր գործի ծանրությունն ու վտանգավորությունը, սակայն համոզված էր, որ մոտ ապագայում Թուրքիան ստիպված է լինելու ճանաչել հայոց ցեղասպանությունը, և չէր ենթադրում, որ մինչ այդ կյանքից հեռանալու է։ Այստեղ աղավնիներ չեն սպանում, իր սպանությունից կարճ ժամանակ առաջ գրել էր Հրանտ Դինքը, և ինքն էլ դարձել այն աղավնին, որը զոհ գնաց դարավոր թշնամության։ Շատերը նրա սպանությունը բանաձևեցին 1.5 միլիոն գումարած մեկ, այն որակելով ցեղասպանության շարունակություն։ 5 տարի տևած դատավարության ընթացքում Թուրքիայի իշխանությունները ամեն ինչ արեցին, որպեսզի չբացահայտվեն Դինքի սպանության իրական պատվիրատուները։ Սպանությունն իրականացրած Օգյուն Սամաստը նախերոսացվեց, իսկ հետո ազատազրկման դատապարտվեց 23 տարի ժամանակով։ Իսպանության պատվիրատու ճանաչվեց Յասին Հայալին և դատապարտվեց ցմահ ազատազրկման։ Օրերս կայացրած դատավճիռն այնքան թերի էր, որին ստիպված էր անդրադառնալ նաև Թուրքիայի նախագահ Աբդուլլա Գյուլը, նշելով, թե դատական գործընթացը դեռ չի ավարտվել։ Գործը լսվելու է նաև Վճռաբեկ դատարանում։ Այսօր Ստամբուլում Հրանտ Դինքի մտերիմներն ու ընկերները սկո երթ են կազմակերպել Թուրքիայի իշխանություններին հիշեցնելու համար, որ Հրանտ Դինքը հայ-թուրքական հարաբերություններում վերջին աղավնին չէր։